Այո։ Դուք պարբերաբար ասում եք, որ միջազգային երկակի ստանդարտները իրավ եւ այլն։ Այո։ Եվ նաեւ քննադատում էի, ԵՄ դեսպանատան մոդել ակցիա է եղել, ինչը փոխվեց ինքս որոշեցիք ակտիվացնել հարաբերությունները կառույցների հետ միջազգային եւ նաեւ դեսպանի հետ հասարակությանների աշխատակցության պատրաստումները համդիպել էին։ Սա ինչի է արվում, որ ձեզ այլևս ռելանշից չդիտարկեն, թե իշար, չգիտեմ, պետության, Արցախի և ինչ զեկույցի մասին է դոսքը Արցախի հանձնվածեցիք զեկույցերի մենք, եթե չենց պատրում։ Չէ, զեկույց լավ։ Տեսեք, նախ այն բոլոր խնդիրները, որ հրապարակային բարձրացրել ենք, այդ հանդիպումների ընթացքում բոլորի մասին խոսել ենք։ Օրինակ շատ հստակ է հարցը դրվել է Հայաստանում տեղի ունենում ժողովրդավարության նվիրված միջազգային ֆորում, որի ժամանակ ընդդիմության ներկայացուցիչ դիմադիր լրատվամիջոց չի հրավիրվում։ Տեղյակ եք դուք արդյոք այդ մասին և ինչ գնահատական եք տալիս։ Արդյոք Հայաստանի ձեր ներկայացուցիչները այդ մասին պատշաճ ձեզ ներկայացրել են։ Այսինքն, այս հանդիպումների ընթացքում մեր գլխավոր խնդիրներից մեկը նաև իրական պատկերի ներկայացնելն էր։ Երկրորդ կարևոր խնդիրը նաև մեր մասին, շարժման մասին են պատկերացումները, որ ադրբեջանական պատվիրակությունները ձևավորել են միջազգային տարբեր կազմակերպություններում և մայրաքաղաքներում, հստակ բացատրել, որ մեր ուզածը որն է։ Օրինակ, բոլոր հանդիպումների ժամանակ շատ հստակ դրվել է այդ խնդիրը, որ որևէ կերպ, որևէ պարագայում, որևէ կարգավիճակով Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Ու բացատրել ենք, թե ինչու։ Օրինակ, երբ որ բացատրում ենք տվյալ պարագայում Արցախում տեղ ունենալու հայաթափում, Արցախի էթնիկ զտում, որը հանգեցնելու է ցեղասպանության, կանգնեցնելու է ցեղասպանության նոր վտանգի առջև, տեսնում ենք, որ այս փաստարկները այս մարդիկ առաջի անգամ են լսում։ Դա նշանակում է, որ Հայաստանի կողմից պատշաճ աշխատանք չի արվել։ Չեն արել դիտավորյալ դավաճանությամբ, թե անկարողությամբ, ինքներդ որոշեք, ես կարծում երեքը միասին։ Այսինքն, այս իմաստով այս հանդիպումները շատ կարևոր էին։ Նախ ներկայացնել հարցերը հիմնովին, փաստարկներով ու նաև Հայաստանի ներքաղաքական իրավիճակ։ Այս իմաստով ենք մենք կարևորում, միջազգային մեր դիրքորոշումը շատ հստակ է եղել և այն ժամանակ և շարժման ընթացքում և հետո մենք միջազգային գործընկերների հետ հանդիպել ենք, շարունակելու ենք հանդիպելու մեր երկրի շահերը ներկայացնելու, իրական վիճակի մասին տեղեկություն տալու, այո, հենց նաև նրա համար, որ այդ զեկույցները չլինեն միակողման։ Իսկ իրենք ընդունում, դուք ասում եք Քաղբանտարկյալներ կան։ Տեսեք, նախ մի մասը առաջի անգամ էր լսում, որովհետև այս իմաստով ևս մենք թերացել ենք և ստեղից ճիշտ զեկույցներ չեն հասել։ Բայց առնվազն, որ հարցը լինելու է ուշադրության կենտրոնում և առնվազն այն խնդիրները, որ կոծկվել են տարբեր տեղերում, սրանից հետո ուշադրություն կդարձվեն, այս իմաստով տեղաշարժ լինելու։